Ապրիլի 26-ին կլրանա 4 տարին, ինչ Սոնա Մնացականյանը եւ իր չծնված երեխան սպանվեցին, ես հատուկ եմ այդ բառը օգտագործում, սպանվեցին Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան, այդ առաջին մեքենայի վրաերթի պատճառով 4 տարին մի քանի օրվանից, մի քանի օրից լրանում է, հաջորդ կիրակի ապրիլի 26-ն է, մեղավորները դեռ գեթ մեկ օր չեն անցկացրել անազատության մեջ։ Իրականում այսօր մեղադրյալի աթոռին միայն վարորդն է այդ ավտոմեքենայի, չնայած իրականում շատ լուրջ հարցեր կան, թե ով ինչ հրամաններ է տվել, օրինակ այդ արագությամբ գնալու, հա, ինքը արագությունը գերազանցել է 108 կմ/ժ արագությամբ այդ Երևանի նեղ փողոցներով Պարոնյան Լեո այդ հատվածում քշել է։